հաճախ ընթերցելով եւ լսելով հոգու աղքատության մասին, մյուս կողմից աչքի առաջ ունենալով մեր շուրջ նարկա աղքատությունը եւ սոցիալական խնդիրները, նույնացնում ենք դրանց։ Այս երկու շատ տարբեր վիճակների մեջ առկա միայն աղքատ ածականը կարծես մեզ թույլ է տալիս սրանց բերել նույն հարթություն։ Նախ եւ երկուսն էլ շատ տարբեր, գուցե իրարու հակադիր եւ էականորեն այլ մարզերում են գործում, հոգեվոր եւ աշխարհիկ, չնայած որ կան պահեր, երբ այս երկուսը մեր զուգահեռվում, մեր թել տարալուծվում եւ կլանում են միմյանց։ Ավետարանում առկա հոգեվոր բազմաթիվ հասկացություններ հաճախ հակադիր են աշխարհիկ նույնանման երևույթների, ճիշտ նույն սկզբունքով հոգով աղքատությունը, նույնական հոմանիշ է հոգևոր հարստությանը եւ ընդհակառակը, հոգով աղքատությունը հականիշ եւ էականորեն հակառակ հոգևոր չքավորությանը։ Այսօրվա ճաշու ընթերցվածի ավետարանական հատվածում մեր Տերը երանելի է անվանում հոգով աղքատներին, նրանց ժառանգորդ դարձնելով երկնքի արքայությանը։ Ուրեմն աղքատացնենք մեր հոգիները ամենայն աշխարհի ցանկությունից եւ մտայնությունից, զարդարելով եւ հարստացնելով այն քրիստոնյական առաքինություններով։